Հայաստանի Հանրապետության նկատմամբ կայացված դատավճիռ է, որպեսզի երկար չբացատրե։ Հասկանալի է, որ ժողովրդային ընդվզմույթ վախենալու պատճառով Սմբատ Վարսեղյանի ծմահ պատժաչափ չտրվեց, և Արմեն Բիլյանի մասով այնքան խեղկատակ էր մեղադրանքը, այնքան անհեթեթ էր, որ անգամ գաղութային ռեժիմի դատարանը հնարավոր չհամարեց Արմենի նկատմամբ այդ մասով պատիժ կիրառել և ստիպված եղավ նման վճիռ կայացնել։ Նաև մենք նկատեցինք, որ ոմանց մասով մի փոքր ավելի մեծ պատժաժամկետ նախատեսեց, քան մեղադրանքի կողմը պահանջել էր, սրան իհարկե հատուկ ուշադրություն չենք դարձնում։ Մի խոսքով, հերթական անգամ արձանագրում ենք, որ մեր երկիրը բռնազավթված է, և գաղութային ադմինիստրացիային հեռացնելը ու ազգային կառավարություն ձևավորելը թիվ մեկ խնդիրն է հայության, որովհետև մենք գոյութենական արդեն աղետալի վիճակի մեջ ենք, մեր ազգը պետք է ապացուցի իր ապրելու իրավունքը, սրանք այնպես մեծադղորդ բառեր չեն, ցավոք սրտի այդ վիճակի առաջ են կանգնած, Արցախը հանձնելուց հետո, ինչպես տեսանք, այս խամաճիկային ազգադավ կառավարությունը արդեն մտմտում է ամուսարում հանք շահագործելու մասին, այսինքն ընդհանրապես հայությանը վերացնելու նպատակ կարծես թե ունեն, և մեր ազգը պետք է սրան համապատասխան արձագանք տա։ Ցավոք սրտի, որպես հասարակություն մենք դեռ բավարար քաղաքական գիտակցություն չունենք, և նախկինի ու ներկայի մեջ դեռևս տատանվում, բայց կարծում եմ, որ սա ժամանակավոր վիճակ է, և ի վերջո մեր ժողովուրդը իր խոսքը ասելու է անկախ վայրվերումներից։